Լատինական Ամերիկայից եմ եկել։ Բայց հայ եք, չէ՞։ Հայ, 25% հայ։ Շատ խառն է։ У меня и русская кровь есть, и испанская кровь, и армянская։ Էդի հեչ։ Կարևորը մարդը ունես։ Ինձ ասում են, երեք հատ աղջիկ ունես, հայերեն չեն խոսում։ Ինչ ա, իմ աղջիկս դուդուկ ա նվագում, հայկական երաժշտություն ա ներկայացնում, Մեքսիկա է հիմա։ Այդ որ դուք գնում եք Թուրքիա, ձեզ ծախում եք, բայց հայերեն եք խոսում, խաչ եք անում, այդ ինչ ա։ Ես տեղ գրեմ, es señor el loco։ Հա՞։ Որտեղ գրեմ։ Այստեղ տակը գրեք։ Կարող եք հետևի կողմը շուղթան գրեք, այստեղ, ոնց հարմար է։ Կարախ։ Ես ռանչերո եմ, գիտես ռանչերոն ինչ է։ Ձի ունեմ, հրացան, 9 հոգի սևամորթ կոֆե են հավաքում։ Այս դու կոֆե որ խմում ես։ Հոգով հայ եք։ Հայ, հայ եմ, ռուս էլ, ռուս, я по-русски тоже хорошо знаю։ Իսկ ինչ կասեք այս ներկա իշխանությունների վարքագծի մասին, ներկա El իշխանությունների señor el loco։ Այս մարդը գիժ է։ Գրեմ որ լավ, այդ բան պետք չի գրել, արդեն պարզ է, ամեն մի բանը հերիք է։ Իսկ ինչպես եք տեսնում իրենց հեռացումը, իշխանությունների հեռացումը։ Վենեսուելա մեր մոտ Հուգո Չավեսը ոնց արեց զինվորական, բայց ամերիկացիք թույնեցին Հուգո Չավեսին, հիմա Նիկոլաս Մադուրոն է։ Զինվորական հեղափոխություն ա պետք, բայց դուք ձեր սխալը են եղել, որ դուք ձեր զինվորներին սպանեցիք, զորավարին, սա Վազգեն Սարգսյանին։ Այտենց բան չեն անում։ Ոչ մի աշխարհում իր ազգային հերոսին չի սպանում։ Թուրքը սպանի, ասենք հա, բայց հայը։ Այ հիմա զինվորական հեղափոխություն։ Լատինական Ամերիկա միշտ զինվորական հեղափոխություններ են։ Չիլի Պինոչետը, մեր մոտ Հուգո Չավեսը։ Կուբայում Ֆիդելը ադվոկատ բան էր ինքը, բայց ինքը կռվեց, զենքը ձեռով գնաց հեղափոխություն, զինվոր, որպես զինվոր։ Դուք սենց բանով չեք, ոչ մի հարց չեք կարող լուծել։ Մեկը բիզնեսմեն է, մեկը չգիտեմ ինչ ունի, էս ունի, ածական անուններով մարդիկ չեն կարող հեղափոխություն անեն։ Ածական, ձեր մոտ շատ է այդ ածական անունները։ Դոդիկ Ակո, չգիտեմ, Լպիկ Սամո, Տաշի, էս, էդի ոչ մի աշխարհում տենց բան չկա։ Ոնց քեզ բացատրեմ։ Մեր Հուգո Չավեսը գիտար էր նվագում։ Իր դիսկերը բաժանում էր երաժիշտներ, համեն ինքը զինվորական միլիտար էր, բանդիստ էր։ Էս Նիկոլաս Մադուրոն շոֆեր էր ու հարվածային գործիքներ, ռոք ա սիրում, ռոք էր նվագում։ Հասկանում ես, ոնց ասեմ ես ձեզ, դուք չունեք ստեղ մի հատ տենց ռուս։